Բարի երեկո, ուղիղ եթերում ազատության լրատվական կենտրոնն է, գլխավոր թեմաների մասին նախ համարոտ։ Այսօր լրացավ Արցախյան երկրորդ պատերազմի հրադադարի հաստատման 4 տարին, Երաբլուր Պանթեոնը դարձյալ մարդաշատ էր։ Կդադարեցվի արդյոք շողակաթ հեռուստաընկերության ֆինանսավորումը հանրային միջոցներից, ունի արդյոք իշխող խմբակցության առաջարկը քաղաքական ենթատեքստ։ Կապ միանշանակ կա եւ ընդհանրապես կոնյունկտուրային որոշում է։ Նվազել է Հայաստանից Ռուսաստան մեկնող արտագնա աշխատողների թիվը, պատճառներից են այլազգիների դեմ խիստ կանոնները, ռուբլու անկումը։ Ե պրոբլեմներ ռեգիստրացիայի հետ, բնակել բնակչության վայրի հետ կապված, այնտեղ ահագին բարդություններ, կոմիսիաներ։ Վրացական ընդդիմությունը շարունակում է բողոքի ակցիաները խորհրդանական ընտրությունների արդյունքների դեմ։ Միլիարդատեր Տեսլայի հիմնադիր Իլոն Մասկը ներկա է եղել ԱՄՆ-ի ընտրված նախագահ Դոնալդ Թրամփի եւ Ուկրաինայի նախագահի հեռախոսազրույցին։ Հաշմանդամության խումբը որոշելիս նախարարությունը պետք է հաշվի առնի, արդյոք հարմար միջավայրում է ապրում դիմող անձը, թե ոչ, որոշել է դատարանը։ Տեղը վիճնելը առնվազն պետք է լինես Կասկադյոր, չափերով նեղա, ու իմ սալյակը տեղել չի անի, որպեսզի ես այնտեղը բարձանամ կամ իջնեմ։ Այսօր լրանում է Արցախյան երկրորդ պատերազմի ավարտի ու հրադադարի հաստատման 4 տարին։ 44 օր տևած պատերազմում հայկական կողմը 3800-ից ավելի զոհ ունեցավ։ Ռազմական գործողությունների 6 շաբաթվա ընթացքում Ադրբեջանը հրթիռների, հրետան ու այլ ծանրզին տեխնիկայի անօթաչու թռչող սարքերի նաև արգելված զենքերի կիրառմամբ առաջխաղացում գրանցեց, գրավելով Հադրութի շրջանը, Շուշին, Ղարաբաղին հարակից հայկական վերահսկողության տակ գտնված շրջանների հիմնական մասը։ Հրադադար հաստատվեց նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարությամբ, որով Ադրբեջանին անցան նաև հայկական ուժերի կողմից ավելի քան 2 տասնամյակ վերահսկված Լեռնային Ղարաբաղին հարակից տարածքների մնացած մասը։ Պատերազմից 3 տարի անց Ադրբեջանի մեկ այլ ագրեսիայի հետևանքով Արցախը հայաթափվեց։ Այսօր Եռաբլուր Պանթեոնը դարձյալ մարդաշատ էր, պատերազմի զոհերի հարազատներն ու ընտանիքի անդամներն էին այցելել նրանց շիրիմներին։ Երեխը, որ գալիս է գերեզման, դեղից ավազելով գալիս գրկնխորը։ Արցախից տեղահանված Ռայա Պետրոսյանի սփոփանքը պատերազմում զոհված որդու դստրիկն է։ Մի երեխա ունի 7 տարեկան, 6 տարեկան արդեն։ Տիկին Ռայայի որդին զոհվեց Մարտունիում աղետալի պատերազմի վերջին օրը։ 4 ընկեր, 4-ն էլ Եռաբլուրում են, զոհվեցին իրար օգնության հասնելու ճանապարհին։ Արիության մեդալով պարգևատրված Հարութ Պետրոսյանը 30 տարեկան էր։ Զինղեկ, Գյուղի դպրոցի ֆիզկուլտուրայի ուսուցիչը։ Որդեգորույս մայրն այսօր երկու դուստրերի թորների հետ մաքրեց տղայի շիրմաքարը, խնամքով շարեցին թարմ ծաղիկները։ Վերջո, հա, ինչ որ բայրակտար չէր, ինչ որ սամալյոտ էր, տոննանոց ինչ որ բան գցել, սաղ կոտորել երեխոցը։ Հա, ինքը գնացել է, որ իր ընկերոջը հանի, զոհված է սևակը, երկու բան բաց։ Հա, իրան վրաններ են գցել։ 35 տարեկան նոր էր լրացել, իր ամբողջ ուժը գալիս է քեզ վրա, ու դու հասկանում ես, որ կամ պետք է դու էլ չապրես բացարձակ, կամ պետք է ապրես հանուն ինչ-որ բանի, ու այդ հանունն էլ երեխենա, ու այդ հանունի ապրում ես։ Ամա 7 տարեկանը, ժամանակ 3.5 տարեկանը շատ կապված էին իրանք, ինքն էլ ուղղակի այդ պապայի նույն ուժը երեխու վրա է եկել, ինքը ընդունել է այդ փաստը, որ հերոս պապա ունի, ու ապրում է։ Հասմիկ Հովանիսյանի հիշողության մեջ ամուսնու վերջին ուսադրող խոսքերն են։ Երկու ժամ առաջ ենք խոսել, ասաց չհավատակ, ինչ կասեն, Շուշիի են աժոտաժներ, որ մեկ ասում էին հանձնել են, մեկ ասում են չենք հանձնել, ու հետո կապը ընդհատվեց, մի քանի օր արդեն կապ չկար, իմացանք, որ նոյեմբերի 9-ին վերջի զանգը եղել է 7:20 պակաս։ Դրանից հետո արդեն բոլորը գիտեք Մարտունու վրա, Մարտունի 3-ի վրա ինչ հարվածներ ա եղել, օթային միայն,
Eduard Pahestazori spair, tanner thoghel ait jamanak 3.5 tarekan aghchkan u hents arachin ore gnatsel paterazm. Tesnum eink eli vonts en myusnere galis et peresmenka asvatselinum, inka voch mi zev cheram, vortes mer yes im erekhekin vonts thoghem gam. Meng bako erekhen, as mer en mekna dukas ira glkhin, estagh shat en u voch mek chka irants glkhin, yes ur gam. Harut Petrosyanin komaits chahanetsin ankam yerekhayits izaghnu knoch tsayna. Mayra Anahit Petrosyana mets huysuner vor noyemberi 3-its viravurvats vortukyank'a Yerevanum kkaroganan phrkel, bayts vnasvatsk'a shat tsanar er. Tesa bats hankitakits er, pesil kitaktsutsyan chekov mtatsetsi k'berem Yerevan. Knoch tsayna k'lsi, yerekhuts izagha k'lsi. Kokni inch vor. Ushki chekav aitpes el amsi. 11-in. Ձերքը գլխին, լայն ժպիտով, վարվրուն աչքերով մի երիտասարդ է նայում Սառը Շիրմաքարից, 27 տարեկան էր որդին, որ այդպես էլ չկարողացավ կյանքը մեծ քաղաքներում պատկերացնել ու միայն Ստեփանակերտում էր իրապագան տեսնում. Արցախից երբեք հեռանալ չեմ մտածում. Շիրիմի արչև նստել ու որդու հետ վերջին զրույցներ հիշում, որ զոհվելուց օրեր առաջ թեժմարտերի օրերին ժամանակ էր գտել զանգել մորն ու մանկության մի դրվագից հարցրել. Մանկությունից էր, իրան մի անգամ մենք տեղ էին գնացել, իրան չէինք տարել, վիրավորվել էր, շատ փոքր էր, չէր մոռանում էր բանը, հետա հետ հարցրեց, որ ուր էի գնացել, իսկ մենք յուղ էին գնացել, դերուսում, նորից հետ ճշտեց, ու վերջ էդ վերջին օրն էր դիրք գնացին, ամսի 5-ին բոթը եկավ. Ծրագրավորող էր, պատմում է Մայրա, մի նպատակ ուներ, մեծ տուն կառուցել Արցախում ու բոլորով այնտեղ ապրել։ 44-օրյա պատերազմը սակայն կիսատ թողեց ավելի քան 3800 մարդու գործ ու կյանք։ Կդադարեցվի արդյոք շողակաթ հեռուստաընկերության ֆինանսավորումը հանրային միջոցներից։ Իշխող խմբակցության մի շարք պատգամավորների կարծիքով պետք չէ պետական բյուջեից տարեկան 220 միլիոն դրամ տալ մի հեռուստաալիքի, որը մեջբերեմ իրեն չի արդարացնում։ Շողակաթից հակադարձում են միակ հոգևոր ու մշակութային ալիքն են, իսկ քաղաքասարակության ներկայացուցիչները շողակաթի հանդեպ իշխող խմբակցության այս մեծ հետաքրքրության հետևում քաղաքական ենթատեքստ են տեսնում։ Վստահ եմ, որ ստեղից շատ քչերի մոտ օրինակ հեռուստացույցը միացրած ալնում եւ դա լինում անպայման շողակաթը, որովհետեւ գնամ միացնեմ շողակաթը, հեսա կարևոր բան եմ նայելու այնտեղ, հա։ Իսկ չլինի՞ 206 միլիոնն էլ տանկա մեկին, ինքը հարստացնի իր մշակութային կրթական բազան հաղորդումների, ավելի շատ պրոդուկտա եւ օրինակ այդ շողակաթի հարցը փակ ենք ընդհանրապես։ Իշխանական պատգամավորները մոտ կես տարի է հոգևոր մշակութային հեռուստաընկերության շողակաթի ֆինանսավորումը դադարեցնելու ճանապարհներ են փնտրում ու առաջարկում հանրային հեռարձակողի խորհրդի նախագահին։ Անցած շաբաթ էլ բյուջեի նախնական քննարկմանը այս թեման կրկին եռում էր։ Իշխանականներից Ծովինար Վարդանյանն առաջարկում էր հանրային ռադիոին տրամադրել այդ գումարը։ Ես հենց հասկացա, հա, որ կարելի է օրինակ շողակաթը փակել ֆինանսավորել ռադիոն, եթե չի հերիքում, հա, օրինակ, դա օրինաչափ գործողություն չի ընդհանրապես, որովհետև դա կառավարում չի։ Մշակութային ալիք ունենալը միջազգային պահանջը իշխանականերին բացատրում էր խորհրդի նախագահ Արա Շիրինյանը։ Դեռ ամիսներ առաջ էր ասել, այդպիսի հեռուստաընկերություն պահելու համար միլիարդներ են հարկավոր, իսկ այսպես պետությունը փոքր գումար ծախսելով ապահովում է մշակութային ալիք ունենալու պահանջը։ Պետ բյուջեից 220 միլիոն են տալիս ու պատվիրում կրթական մշակութային հաղորդումներ։ Դա ընդհանրապես թիվ չի, որևէ ալիք պահելու համար։ Շողակաթի հիմնադիրն ու հիմնական ֆինանսավորողը Մայրաթորն է, գույքն ու տեխնիկան էլ եկեղեցունն են։ Պետ բյուջեից հատկացրած գումարի մոտ 100 միլիոնն էլ ըստ Շիրինյանի վերադառնում է բյուջե հարկերի ու վճարների տեսքով։ Եվ ընդհանրապես, եթե մշակութային հաղորդում չլինի, մեր հասարակությունը կդառնա քաղաքական կուսակցությունների հասարակություն։ Բացեք մայիս ամսվա շողակաթի բոլոր այդ եկեղեցական ժամ, կրոնական ժամ հաղորդումները, նայեք, տեսեք, որ նրանք միտինգներ են լուսաբանում։ Ես ասում եմ, որ այդ հաղորդումը քաղաքական ցույցերի լուսաբանման հարթակ է։ Ես համաձայն չեմ, ես չեմ տեսել քաղաքական ցույցի լուսաբանում շողակաթի եթերում։ Սա չի համապատասխանում ճշմարտությանը, Տիկին Ղազարյան։ Պատգամավոր Թագուհի Ղազարյանի պնդումները, թե հոգևոր մշակութային ալիքի եթերում Բագրատ Սրբ
սրբազանի ցույցերն են։ Հերքում է նաև հերոստանկերության տնորեն Մանյա Ղազարյանը։ Մայիսի 4-ին Տավուշը հանուն հայրենիքի շարժման եկեղեցական կյանքի իրադարձությունների մասին շողակաթը լուրերի թողարկում ունի։ Բագրատ Սրբազանի քայլերը Երևան լուսաբանել են, երբ դեռ նրա հոգևոր ծառայությունը ստարեցված չէր, եւ նա Տավուշի թեմի առաջնորդն էր։ Դակնապներով են նաեւ այս օրերին իրենց ընդվզումի ձայնը բարձրացնում Տավուշը հանուն հայրենիքի քաղաքացիական շարժման մասնակիցները։ Մենք մի ռեպորտաժ ենք ունեցել այդ մասին, մի նյութ ունեցել ենք Գերագույն հոգևոր խորհրդի անդրադարձը այդ իրադարձությանը, որը ուզեինք, չէ՞, այսինքն բոլոր հեռուստաընկերություններն էին հեռարձակում, բնականաբար նաև շողակաթը, եւ անդրադարձել ենք կասեցմանը հոգևորականի վարչական ծառայությունների, եւ մի նյութ էլ ունեցել ենք Սփյուռքի մեր թեմերի արձագանքը կատարվող իրադարձություններին։ Այն պահից, երբ ստարեցվեց Բագրատ արքեպիսկոպոս Գալստանյանի հոգևոր ծառայությունն ու շարժումը դարձավ քաղաքական պահանջներով, ոչ մի ռեպորտաժ չի եղել, վստահեցնում է տնորենը։ Դա պայմանավորված է ոչ թե նրանով մենք համակրում ենք, չենք համակրում, այլ շողակաթի համար սկզբունքային է այդպիսի թեմաներով, այդպիսի խոսակցություն չունենալ եթերում, որովհետև մենք անկողմնակալության, անաչառության խնդիրները դեռ մի կողմ, մեր եթերը քաղաքական թեմաների համար չի։ Շողակաթ հեռուստաընկերությունով այն, որ ասում էիք, մեռնում են այս անսամները, մեր ազգային մշակույթն է, գործիքներն է, կան հաղորդաշարեր այդ ալիքով։ Մանյա Ղազարյանը իշխող թիմի անդամներից Սիսակ Գաբրիելյանի մտահոգություններն էլ է փարատում։ Պատգամավորն առանձնապես հետաքրքրված էր ազգային նվագարանների երաժշտական գործիքների մասին թողարկումներով։ Առանձին շարք ենք ունեցել հենց ազգային նվագարաններ, ռադիոյի անսամբլին անդրադարձել ենք տարբեր ազգագրական խմբերին, անդրադարձել ենք նույնիսկ վինագործներին, որոնք պատրաստում են ազգային նվագարաններ, անդրադարձել ենք նվիրալ անձեր շարքով այն մարդկանց, որոնք ժամանակին եւ մինչեւ հիմա ընդգրկված են այդ անսամբլում։ Ինչու են վարչապետ Փաշինյանի թիմակիցները վերջին ամիսներին այդքան հետաքրքրված շողակաթի բովանդակությամբ ու գոյությամբ, ինչու են պայքարում հեռուստաընկերության ֆինանսավորման դեմ, գուցե սա հաշվեհարդար է Փաշինյանի հրաժարականը պահանջող մայրաթորի նկատմամբ։ Ես չգիտեմ, անկեղծորեն չգիտեմ, մի քանի պատգամավորի կարծիքն է, եւ չեմ կարծում, որ դա տարածվում է ամբողջ ֆրակցիա, կարծիքը կիսում է ամբողջ ֆրակցիան։ Երևանի մամուլի ակումբի նախագահ Բորիս Նավասարդյանի կարծիքով պատգամավորների պայքարը շողակաթի դեմ քաղաքական դրդապատճառով է, իշխանության ու մայրաթորի լարված հարաբերություններով է պայմանավորված։ Կապ միանշանակ կա եւ ընդհանրապես կոնյունկտուրային որոշում է։ Փաշինյանի իշխանության ու եկեղեցու հարաբերությունները լարված են 44-օրյա պատերազմից հետո, Բագրատ Գալստանյանի պայքարից հետո ավելի սրվեցին։ Շողակաթին ֆինանսավորումի ձեռքելու նախաձեռնությունը պատգամավորներինն է, թե քաղաքական հրահանգ է։ Այսինքն բոլոր վերջի զարգացումները մեր խորհրդանում եւ մասնավորապես իշխող կուսակցության ֆրակցիայում այնպիսին են, որ դժվար թե լինի այդպիսի քիչ թե շատ լայն նախաձեռնություն, եթե մտածեին, որ դա չի համապատասխանում բարձր քաղաքական իշխանության ցանկություններին։ Երևանի մամուլի ակումբի նախագահը համաձայն չէ իշխանականների պնդումների հետ, թե հոգևոր մշակութային ալիքը Հայաստանում քչերին է հետաքրքրում, եւ կասկածում է, որ շողակաթի տեղն ազատելով ավելի արժեքավոր բանով կլցնեն։ Շարունակում են արդյոք մարդիկ Հայաստանից մեկնել Ռուսաստան արտագնա աշխատանքի ռուս-ուկրաինական պատերազմից, Ռուսաստանի դեմ պատժամիջոցներից եւ այդ երկրի տնտեսության խնդիրներից հետո։ Հարցի կարճ պատասխանն է՝ այո, միայն թե Հայաստանից դեպի Ռուսաստան միգրացիոն հոսքերը շեշտակիորեն նվազել են։ Ռուբլու փոխարժեքից աշխատատեղերի կրճատումից բացի միգրանտներն այլ պատճառել են նշում, Ռուսաստանում հիմա շատ ավելի պակաս հանդուրժող են միգրանտների նկատմամբ։
Arman Nikolyan-ը 2018 թվականից բարբերաբար Ռուսաստան էր մեկնում արտակնի աշխատանքի, սակայն ռուսական լայնածավալ պատերազմը Ուկրաինայի դեմ փոխել է նաև նրա պլանները։ 30-ամյա տղամարդն ասում է, Հայաստանում տնտեսական իրավիճակն էր ստիպում հեռանալ, բայց անցած տարվա սեպտեմբերից նրա համար նախընտրելի է ապրել ու աշխատել Հայաստանի հարավում գտնվող Մալիշկա գյուղում, քան հազարավոր կիլոմետրեր կտրել անցնել և ստանալ նույն վարձատրությունը, որքան այստեղ։ Նորմալ էր սկզբնական շրջաններում, արդեն այս վերջի մի տարի, երկու տարին են, որ արդեն պատերազմ էր իրենց մոտ, ահագին փոփոխություն էր զգացվում, ստեկուրս էին, չի արդեն մանրից ոնց որ ճիշտ ասած հայերին էլ մի տեսակ են ձևի տեղ չէին տալիս ընդեղ, դե պրոբլեմներ ռեգիստրացիայի հետ, բնակչության վայրի հետ կապված, ընդեղ ահագին բարդություններ, կամիսյաներ։ Պաշտոնական տվյալներով 2022 թվականին տարեվերջին Հայաստանից միգրացիոն հոսքերը դեպի Ռուսաստան նվազել էին 8.7%-ով, 2023 թվականից մինչև այսօր միտումը շարունակվում է պահպանվել։ Հայաստանից միգրացիոն հոսքերը դադարել էին նաև 20 թվականին COVID-ի ընթացքում, սակայն այդ ժամանակ պատճառը փակ սահմաններն էին։ Կենտրոնական բանկի վերլուծության համաձայն արևմտյան ծանր պատժամիջոցների տակ հայտնված Ռուսաստանը աշխատանքային միգրանտների համար այլևս գրավիչ չէ, քանի որ աշխատավարձերի տարբերությունն էլ այդքան մեծ չէ նախկինի համեմատ։ Ռուբլու փոխարժեքի կտրուկ անկումը հիմնական, բայց միակ պատճառը չէ։ Ռուսաստանում այլազգիների դեմ խստացումներ սկսվել էին դեռ 2018 թվականից, բայց միգրանտների վիճակն ավելի է ծանրացել այս գարնանը Մոսկվայի Կրոկուս համերգասրահում տեղի ունեցած ահաբեկչությունից հետո, որը ենթադրաբար իրականացրել էին Տաջիկստանի քաղաքացիները։ Այս խստացումների ալիքից հատկապես տուժեցին Կենտրոնական Ասիայի ժամանած աշխատանքային միգրանտները, սակայն Արման Նիկոլյանի տպավորությամբ նույն վերաբերմունքը կա նաև հայերի նկատմամբ։ Շատ ստուգումներ էին սկսում արդեն այլազգիներին, ես երևում էր, մի ժամանակ որ կանգնեցնում էին խոսքի ստուգում փաստաթղթերի ստուգման համար, մի տեսակ ոնց որ ուրախ էլ դաժելն էին, որ հայ ենք մենք, բայց հիմա զգացվում էր, որ այնքան էլ ուրախ չեն, որ հայ ենք։ 2024 թվականին Ռուսաստանում իրականացված հարցումները փաստում են, որ բնակչության 70%-ը կողմ է իշխանությունների նախաձեռնած սահմանափակումներին։ Հարցվածները կարծում են, որ պետք է սահմանափակել միգրանտների և նրանց ընտանիքների մուտքը իրենց հայրենիք։ Ռուսաստանի ներքին գործերի նախարարության տվյալներով երկրում ավելի քան 6 միլիոն օտարերկրացի է բնակվում, որոնցից 740 000-ը անօրինական։ Նոյեմբերի 1-ին Ռուսաստանի անվտանգության խորհրդի փոխնախագահ և նախկին նախագահ Դմիտրի Մեդվեդևը միգրացիոն քաղաքականության քննարկման ժամանակ հայտարել էր միգրանտների թվային պրոֆիլներ ստեղծելու մասին։ Միգրացիոն քաղաքականությունը պետք է ծառայի մեր քաղաքացիների շահերին և ոչ թե որոշ օտարերկրապետությունների կամ խմբերի, որքան էլ նրանք մեզ համար կարևոր լինեն։ Միգրացիոն հարցերով փորձագետ Տաթևիկ Բեժանյանն ասում է, յուրաքանչյուր դասարանում կարող են կրթություն ստանալ ոչ ավելի քան 3 օտարերկրացի։ Փորձագետը նշում է, նման խոչընդոտների նաև հայերն են բախվում։ Ահազանգ ունեցել ենք, որ Հայաստանից մեկնած ՀՀ քաղաքացին ուղիղ 1 տարի չէր կարողանում իր երեխային տեղավորել, ուղարկել որևէ դպրոց, նույնիսկ նրանից քննություններ վերցրեցին, տեսան, որ համապատասխանում է այդ դասանին, անգամ գիտեր ռուսերեն, չնայած պատճառաբանությունը ինչու չեն ուզում վերցնել դպրոցներում երեխաներին, ռուսերենի չիմացությունը, այս երեխան նաև գիտեր ռուսերեն, բայց միևնույնն է պատճառաբանում էին, որ դպրոցում տեղ չունեին, և հետո մեծ դժվարությամբ մայրը կարողացավ, եթե չեմ սխալվում, վճարովի մասնավոր դպրոց ուղարկել երեխային։ Ուզում եմ ասեմ, այս խնդիրը կա և այս խնդրին բախվում են նաև մեր հայրենակիցները, իսկ օրենքի ընդունումից հետո շատ ավելի խիստ կլինի։ Միգրացիոն նոր խստացումների համաձայն Եվրասիական տնտեսական միության անդամ երկրներից արտագնա աշխատանքի մեկնողները պետք է հաշվառվեն, անցնեն բժշկական զննություն և մատնահետ կանցնեն։ Հաջորդ տարվանից, եթե Ռուսաստանում 1 ամսից ավելի գտնվեն, պետք է նաև ստորագրեն լոյալության համաձայնագիր, ըստ որի չպետք է խախտեն երկրի օրենսդրությունը, ավանդույթները և չնդիմանան երկրում ընդունված հանրային կարծիքին։ Այս խստացումներով նաև հարկային բեռն է ավելացել, նույնքան որքան տեղացիների համար։ Բացի այդ, առողջապահական ապահովագրության համար օտարերկրացիները պետք է լրացուցիչ վճարումներ կատարեն։ Վերջի 1-2 տարին արդեն պարտադիր պայման էր բժշկական զննությունը անցնելը, իսկ դա ահագին պրոբլեմատիկ էր, որովհետև նախ ժամանակ էր պետք, կար շատ մեծ ժողովրդի խումբ, ասենք միգրանտներ, որոնք հերթի մեջ էին ու
վախտելնում մեր կուրեր տևում այդ պրոցեսը։ Ընդեն նորից էլի փող, չհաշված էլի ռեգիստրացիա, ընդեն մատնահետ, քեսի միջա, շատ օրենքներ ընդունեցին, որը համարյա արդեն անտանելի ընդ այդ պրոցեսը անցնելու մեջ։ Եթերում Ազատության լրատվական կենտրոնն է, մեր լուրերին կարող եք հետևել նաև Telegram-յան ալիքում, իսկ այս ծրագրի երկրորդ մասում առաջարկում ենք դիտել։ Վրացական ընդդիմությունը շարունակում է բողոքի ակցիաները խորհրդանական ընտրությունների արդյունքների դեմ։ Միլիարդատեր Տեսլայի հիմնադիր Իլոն Մասկը ներկա է եղել ԱՄՆ-ի ընտրված նախագահ Դոնալդ Թրամփի և Ուկրաինայի նախագահի հեռախոսազրույցին։ Հաշմանդամության խումբը որոշելիս նախարարությունը պետք է հաշվի առնի, արդյոք հարմար միջավայրում է ապրում դիմողանձը, թե ոչ, որոշել է դատարանը։ Տեղ ու վիշնելը առնվազը պետք է լինես Կասկադյոր, չափերով նեղա ու իմ սալյակը տեղ էլ չի անի, որպեսի ես այնտեղ ու բարձանամ կամ իշնեմ։ Վրացական ընդդիմությունը խորհրդանական ընտրությունների արդյունքների դեմ բողոքի հերթական ակցիան է անցկացրել Թբիլիսիում։ Ցուցարարները երթով անցել են Թբիլիսիի փողոցներով, ոչ ռուսական ընտրությունների վանկարկումներով։ Վրաստանում հոկտեմբերի 26-ին կայացած ընտրությունների արդյունքներով հաղթել է իշխող վրացական երազանքը։ Ամերիկացի միլիարդատեր SpaceX-ի և Tesla-ի հիմնադիր Իլոն Մասկը ներկա է եղել ԱՄՆ-ի ընտրված նախագահ Դոնալդ Թրամփի և Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկու հեռախոսազրույցին, հայտնում են ամերիկյան լրատվամիջոցները, վկայակոչելով իրենց աղբյուրները։ Մի ուկրաինացի բարձրաստիճան պաշտոնյա էլ հաստատելով այս տեղեկությունը մանրամասնել է, որ Մասկը զրույցի ընթացքում վստահեցրել է, որ շարունակելու է աջակցել Ուկրաինային իր Starlink արբանյակների միջոցով։ Մասկը հրապարակավ չի մեկնաբանել այս տեղեկությունները։ Ծագումով Ամերիկյան Հանրապետությունից այժմ ԱՄՆ-ի քաղաքացի աշխարհի ամենահարուստ մարդը համարվող Մասկը նախկինում հրապարակայնորեն դեմ է եղել Ուկրաինային տրամադրվող արևմտյան օգնությանը, ըստ որոշ լրատվամիջոցների նա կանոնավոր կապի մեջ է նաև Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի հետ։ Անցած գիշեր Ուկրաինայի Օդեսա նավահանգստային քաղաքի վրա ռուսական ուժերի օթային հարձակումների հետևանքով մի կին է զոհվել եւս 13 մարդ վիրավորվել է, այդ թվում 2 երեխա, հայտարել են Ուկրաինայի պաշտոնական աղբյուրները։ Հաղորդվում է, որ Օդեսայում դրոնների հարձակման հետևանքով վնասվել են բնակելի մասնավոր շենքեր։ 2019 թվականից հետո Փարիզում առաջին անգամ հնչել են Աստվածամոր տաճարի Նոտրդամի զանգերի ղողանջը։ 2019-ին տաճարը մասամբ քանդվեց ու այրվեց բռնկված հրդեհի հետևանքով։ Վերականգնող մասնագետների խոսքով զանգերի այսօրվա ղողանջը երկիմաստ էր, խորհրդանշում էր նաև նորոգման աշխատանքների ավարտը։ Տաճարը դռները բացելու է արդեն դեկտեմբերին։ Շատ հուզիչ էր լսել այս 8 զանգերի ձայնը միասին, լսել թե ինչպես են նրանք հնչում, սկզբից տեսնել դրանց գեղասահ շարժումը եւ ի վերջո դրանց արթնանալը երկարատև դաթարից հետո։ Շատ հաճելի է լսել դրանց ձայնը առանձին-առանձին, հետո դրանց հարմոնիկ երաժշտությունը միասին։ Նաև պատկերացնել այն մարդկանց, ովքեր լսել են այս ձայնը դրսից, քանի որ երբ դրանք հնչեցին, ամենատարբեր մասնագիտությունների ու զբաղմունքի տեր մարդիկ ունկնդրեցին այն։ Լսեցին տանը, աշխատավայրում, փողոցներում, դպրոցներում, ամբողջ հասարակությունը լսեց Նոտրդամի իրական զանգերի ձայնը։ Des enfants qui sont à l'école. Bref, c'est un essai technique parce que les cloches on les remettra. Սա տեխնիկական փորձ էր, քանի որ զանգերը նորից ամեն օր գործի կդրվեն, երբ տաճարը հանդիսավորությամբ բացվի դեկտեմբերի 7-ին եւ 8-ին, բայց այսօր միայն տեխնիկական թեստի օր էր։ Այս շաբաթ վարպետները եկան տեղադրելու էլեկտրական շարժիչները։ Զանգերը հնչեցնելու համար ճոպաններ այլևս չեն օգտագործելու։ Էնպես որ ամեն ինչ շատ լավ անցավ, ամբողջը միասին փորձարկեցինք։ Իմ կարծիքով ամեն ինչ շատ տպավորիչ եւ հուզիչ էր։
Վերադառնանք Հայաստան, վարչական դատարանը որոշում է կայացրել հոգու հաշմանդամություն ունեցող անձանց։ Իրավապաշտպան կազմակերպություններից մեկը դիմել էր դատարան վիճարկելով հաշմանդամության խումբը որոշելու նախարարության սահմանած նոր բանաձևը։ Դատարանը մասնակի բավարարել է այս բողոքը, նկատել, որ հաշմանդամության խումբը որոշելիս նախարարությունը պետք է հաշվի առնի նաև, արդյոք հարմար է այն միջավայրը, որտեղ ապրում է դիմող մարդը, թե ոչ։ Եթե կինը մի օր չկարողանա ամուսնուն Ապավեն Բեգլարյանին օգնել, ապա 20 տարի սայլակով տեղաշարժվող տղամարդը ոչ աշխատանքի կգնա, ոչ էլ տանից դուրս կգա։ Բազմահարկ շենքի 7-րդ հարկում են ապրում, խնդիրները սկսվում են հենց մուտքից, թե քահարթակը կա, բայց վտանգավոր է, վերելակի դռները միջանցքները նեղ են, ստիպված կինն է սայլակին նստած ամուսնու համար վերելակի դռները բաց պահում, որ նա կարողանա ներս մտնել, աստիճաններով բարձրացնում, իջեցնում ու անգամ մինչև 7-րդ հարկ հասցնում, երբ վերելակն է փչանում։ Թե քարտակից չօգտվեցի, քանի որ ինքը չի համապատասխանում չափորոշիչներին, քանի որ ինքը շատ թեք է, ու իսկ ստեղ ուիշնելը առնվազն պետք է լինես Կասկադյոր, չափերով նեղ է, ու իմ սալյակը տեղել չի անի, որպեսզի ես այնտեղ բարձանամ կամ իջնեմ։ Միջև դռները չբացի, ես չեմ կարող մտնել։ Մշտական աջակցության կարիք ունեցող մարդկանց պետությունն անձնական օգնական է տրամադրում։ Հաճախ հենց ընտանիքի անդամն էլ կարող է լինել այդ օգնականը։ Որպեսզի ծրագրից օգտվեր, 44-ամյա տղամարդը նոր փորձակնություն է անցել։ Նոր համակարգով հաշմանդամության իր նախկին ծանր կարգը փոխվել է ավելի թեթևի, թոշակն էլ 111,000 դրամից իջել 65,000-ի։ Մտավախություն ունի, որ մի շարք այլ արտոնություններից էլ կզրկվի։ Կարգը թոշակի հետ միաժամանակ իջավ արդեն։ Ու եթե ինձ թվում է, որ այդ ՄՍՑ-ն միասնական սոցիալական ծառայությունը հաշվի առներ տվյալ անձի ու կոնկրետ իմ այս անմաչելի միջավայրի բաները, ինձ թվում է, բալերս ավելի կբարձրանար։ Թե միջավայրը որքանով է հարմար հաշմանդամություն ունեցող մարդուն կամ ինչպես է այն նպաստում նրա խնդիրների բարդացմանը, սոցապնախարարությունը գնահատման նոր համակարգով սա չի դիտարկում։ Վարչական դատարանը սա ոչ իրավաչափ է ճանաչել, վճռել, որ հաշմանդամության խումբը որոշելիս պետք է հաշվի առնել նաև միջավայրի գործոնը։ Իսկ ինչպես է սոցապնախարարությունը կատարելու դատարանի այս որոշումը, արդյոք հաշմանդամության խմբերը գնահատող նոր համակարգում փոփոխություն կարվի, կվերանայվեն արդյոք այն քաղաքացիների հաշմանդամության խմբերը, որոնք արդեն ստուգվել են նոր որոշմամբ։ Նախարարությունը առհասարակ հրաժարվում է այս թեմայով որևէ հարցի պատասխանել։ Իսկ սոցապ նախարարությունը դատի էր տվել հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքների օրակարգ հասարակական կազմակերպությունը, խնդրահարույց համարելով մարդու ֆունկցիոնալության գնահատման այս նոր մեթոդը։ Դատարանը նրանց պահանջը մասնակի է բավարարել։ Նախարարությունը պիտի փոխի բանաձևը, և այդ բանաձևում պիտի ամրագրի միջավայրային գործոնները։ Եվ դատարանը առանձին նշում է նաև, որ ընդունելի չէ այն նախարարության այն փաստարկը, որ հաշմանդամություն ունեցող անձանց թիվը կմեծանա միջավայրային գործոնները հաշվի առնելու դեպքում։ Նախարարության փաստարկներից մեկն այն էր, որ դժվար է գնահատել միջավայրային գործոնները, այդ թվում վերաբերմունքը հաշմանդամություն ունեցող անձի նկատմամբ։ Միջդեռ դատարանը ասում է, որ քան էլ դժվար լինի, միևնույն է, օրենսդիրը ասել է, որ հաշմանդամությունը առողջական խնդիրներ ունեցող անձանց և միջավայրի փոխազդեցության արդյունք է։ Գործադիրը չէր կարող դա շրջանցել։ Հասարակական կազմակերպությունը նաև պնդել էր հրապարակել այն բանաձևը, որով մարդիկ կրկին փորձակնություն են անցնում, այս պահանջը դատարանը մերժել է։ Մուշե Խովսեփյանն ասում է, իրենք կբողոքարկեն։ Կոռուպցիոն ռիսկերը ներքևի մակարդակից բարձրացրել են նախարարությունը վերև, և բանաձևը պարբերաբար փոխելու հնարավորություն ունենալով նախարարությունը կարող է վերահսկելի դարձնել, խիստ կարգավորելի դարձնել հաշմանդամություն ունեցող մարդկանց թիվը, բայց որը չի բխում հաշմանդամություն ունեցող մարդկանց շահերից, այսինքն դա չի փոխում իրականությունը, հաշմանդամություն ունեցող մարդկանց գոյությունը դրանից չի փոխվում, այլ ուղղակի փոխում են նրանց ստացած աջակցությունը։
2023 թվականից գործող գնահատման նոր համակարգով նախկին առաջին խումբը ֆունկցիոնալության խորը սահմանափակումն է, երկրորդը ծաններ, երրորդը միջին։ Այս նոր համակարգով որոշվում է մարդու հաշմանդամության ոչ թե խումբը, այլ ֆունկցիոնալության սահմանափակման աստիճանը։ Գնահատման հիմքում ոչ միայն մարդու բժշկական ախտորոշումն է դիտարկվում, այլ նրա ֆունկցիոնալ հնարավորությունները։ Գնահատման պահից 10 օր անց կարող է մարդը ամբողջությամբ այլ իրավիճակում առողջական լինել։ Կարևոր է գնահատման պահին եղած իրողությունները, այդ թվում միջավայրային արգելքները։ Հայաստանում գրանցված է հաշմանդամություն ունեցող շուրջ 174,000 մարդ, որոնցից ավելի քան 8,000-ը հենց առաջին կարգի ծանր հաշմանդամություն ունի։ Այս 1.5 տարվա ընթացքում նոր մեթոդով առաջին անգամ փորձակնություն է անցել գրեթե 40,000-ը։ Իսկ 44-ամյա ապավենը, որի համար սայլակով տանից դուրս գալը մի մեծ պատմություն է, ասում է, իր առողջական վիճակում ոչինչ դեպի լավը չէր փոխվել, բայց հաշմանդամության իր ծանր խումբն ավելի թեթև էին գնահատել։ Կանի գնում ավելի վատանում մեր վիճակ, ավելի բարդանում, չգիտեմ, կոնկրետ ես 20 տարվա մեջ արդեն ես 4 անգամ վիրահատություն եմ տարել։ Մեր նկարահանումից 1 օր անց Բեգլարյանը զանգահարեց ու ասաց, նախարարության որոշումը երրորդ անգամ բողոքարկելուց հետո իրեն հաշմանդամության նախկին խումբ են վերադարձրել։ Հույս ունի, որ եկող ամիս արդեն ոչ թե 65,000, այլ իր նախկին թոշակը 111,000 դրամը կստանա։ 8-ամյա Սոֆիա Բաղրամյանը դարձել է Եվրոպայի և կայծակնային շախմատի չեմպիոն իր տարիքային խմբում։ Նա շախմատային 18 պարտիաներից միայն մեկում է պարտվել, հաջողության հասնելու համար էլ ամեն օր պարապել է մինչև 6 ժամ, իսկ խաղալ սովորել է հայրիկի հեռախոսային հավելվածով։ Ես իմ խաղաքարերի սպարապետն եմ, ես իրենց կառավարում եմ, իմ մտքերն են ամեն ինչ, շատ հետաքրքիր խաղ է, այնտեղ կարելի է տարբեր հնարքներ մտածել, օրինակ ինչ որ խաղաքար տալ եւ մատ հայտարարել արքային, հիմնականում այդպես եմ հաղթում։ Սոֆիան Եվրոպայի մինչեւ 8 տարեկան աղջիկների կայծակնային շախմատի չեմպիոնն է։ Երբ որ դիմացինս ունի առավելություն ու ես ունեմ շատ վատ դիրք, պետք է այդ դիրքից դուրս գամ, դա է դժվար լինում։ Առաջնությունը Պրահայում էր 3 ամիս առաջ։ Եվրոպայի լավագույն փոքրիկ շախմատիստուհին մի մեծ գավաթով վերադարձավ։ Եվրոպայի առաջնությունում կլասիկ շախմատում կիսել եմ 2-րդից 4-րդ հորիզոնականները, լրացուցիչ ցուցանիշներով գրավել եմ 4-րդ հորիզոնականը։ Եվ սա վերցրել եմ նույնպես Եվրոպայի առաջնությունում բլիթ շախմատում առաջին հորիզոնականը, դարձել եմ չեմպիոն։ Բլիցը երկու կողմին տրվում է 3 ժոպե, ամեն քայլին, երբ որ մենք ժամանակ սխում ենք, ավելանում է 2 վայրկյան, այսինքն բլից, որ արագ է ինքը։ Սոֆիան շախմատային 18 պարտիաներից միայն մեկում է պարտվել, Ռումինուհի Էլիզան էր, որ երկրորդ տեղը գրավեց, այս ամսին նրա հետ կմրցի արդեն աշխարհի առաջնության ժամանակ։ Դիրքային խաղացողը, այսինքն իմ նման այդպես պաշտպանվում է, իսկ հետո հարցակվում է։ Հեշտ է արդեն ուսումնասիրել, թե ոնց է խաղում, հետո պատրաստվում ենք դրա դիմաց, ինչպես կարելի է հակախաղ գտնել։ Նոյեմբերին Իտալիայում աշխարհի մինչև 8 տարեկան աղջիկների առաջնությանը Սոֆիա Բաղրամյանը պատրաստվում է օրը մինչև 6 ժամ պարապելով, թվային խաղատախտակ ունի։ Փիղս գալիս եմ ստեղ, որ հարցակվեմ ձիու վրա։ Սիրում է սևերով խաղալ, հատկապես սև ձիով։ Ձին կարա հետաքրքիր քայլեր անի, թագուհու նման բոլոր խաղաքարերն էլ համարյա կարան գնան, իսկ ձի նման չեն կարա ոչ մի խաղաքար գնա, ամեն ինքը թռչկոտում է, կարա խաղաքարի վրից թռնի, իսկ ուրիշ խաղաքար չի կարա այդպիսի բան անի։ Թագավորը դե անպաշտպան մի բան է պիտի փոխատեղում անես, ապահով մի անկյունում պահես։ Որ գա դաշտի կենտրոնով սկսի դես ու դեն գնալ, մատ կանեն իրան ուղակի։ Սոֆիան շախմատ խաղում է 4.5 տարեկանից, հայրիկի հեռախոսային հավելվածով է սովորել։ Տնեցիները դա պարզեցին, երբ ավակ քրոջ շախմատի խնդիրը անսպասելի լուծեց։ Հետո արդեն հիմնական մարզիչ Կարեն Գասպարյանը գործի անցավ։ Եվրոպայի իր տարիքային խմբում չեմպիոնությունից առաջ մրցանակային տեղեր է գրավել նաև դասական ու արագ շախմատում։ Հիմա էլ ամենօրյա դասեր ունի մարզիչի հետ աշխարհի առաջնության ընթարաջ։ Հայաստանում իր տարիքային աղջիկների խմբում Սոֆիան միակ մարզական առաջին կարգ ունեցող շախմատիստուհին էր։ Հիմա արդեն աղջնակը ռեյտինգային խաղացող է։ Սոֆին կարծում եմ կպայքարի միանշանակ մեդալների համար,
առաջի 3 տեղի համար, ուղղակի այդ մրցաշարերում շատ այլ գործոններ կա, բացի շախմատից, օրինակ առողջական վատ չլինես, ինչ որտեղ բախտդ բերի վիճակահանությունում, դու կարող ես խաղալ 5-6 հատ շատ ուժեղագույն շախմատիստների հետ, մեկ այլ ուրիշը խաղա 6 հատ շատ թույլ շախմատիստու հետ, եւ վերջում դուք եզրափակիչ մոտենաք իրար հետ, դու արդեն ամբողջովին հոգնած, սպառված. Շախմատի ակադեմիայում Սոֆիային մարզում է Լևոն Բաբուջյանը, իմ տեսած ամենատաղանդավորներից է, ասում է։ Այս տարիքում հաջողությունները ըստ Բաբուջյանի բնածին հատկությունների շնորհիվ են, հետո գերեվա, ամեն ինչ աշխատասիրությունից է կախված։ Չեմպիոնության համար աշխատում են թե փոքրիկ աղջիկն ու թե նրա ընտանիքը։ Առաջնություններին մասնակցում են սեփական միջոցներով։ Նույնիսկ հիմա, երբ Սոֆիան Եվրոպայի չեմպիոն է դարձել, աշխարհի առաջնության մասնակցության ծախսերը պետությունը չի հոգում։ Ընտանիքի բարեկամները դրամահավաք են նախաձեռնել համացանցում, և բազմաթիվ քաղաքացիների այս հարցն է անհանգստացնում։ Շախմատի ֆեդերացիան գումարներ չունի։ Ունի, բայց դրանք մինչև 8 տարեկան աղջիկների համար չեն, ասում է ֆեդերացիայի փոխնախագահը։ 8 տարեկանը դա մի քիչ փոքր տարիք է, եւ այդտեղ շատ անգամ խնդիրներ են լինում տարբեր տեսակի։ Եվ ես լինում է պահը, որ մրցաշարում սկսում է երեխան լացել եւ մայրիկ է ուզում կամ ծնող է ուզում կամ ինչ-որ հարազատ եւ այլն կամ իր մարզիչին է ուզում։ Դրա համար, որպեսզի 8 տարեկան երեխան գնա, ապա պետք է իր հետ ուղարկեն և իր մարզիչին, շատ ցանկալի է, որ լինի ծնողը, որպեսզի երբևիցե խնդիրներ չլինի, իսկ դա հավելյալ ծախսեր են, որ նախատեսված չի ֆեդերացիան։ Դե պետք է գրավեր, չէ՞, կենտրոնը։ Ֆեդերացիան ֆինանսավորում է 10-ից 18 տարեկան բոլոր չեմպիոնների մասնակցությունն աշխարհի Եվրոպայի առաջնություններին։ Նրանց հետ նաև ֆեդերացիայի մարզիչներն են մեկնում, բացատրում է Սմբատ Լպուտյանը։ 8 տարեկանն էլ 10-ը դառնա, կֆինանսավորեն, կգնա։ 8 տարեկան, հա, երեխայի համար, որը դեռ նոր մտնում է շախմատ, այդքան չի կարևորում։ Ֆեդերացիայի փոխնախագահը հուսադրող խոսքեր ունի ընտանիքի համար։ Նոր սկսում ես շախմատ սովորել եւ այլն, դեռ կյանքը ամբողջությամբ առջևում է եւ այդ մի մրցաշարը չի որոշվում։ Լավ լուրն այն է, որ Իտալիայում հյուրանոցում մնալու գումարը կվճարի շախմատի միջազգային ֆեդերացիան, ՖԻԴԵ-ն, ավիատոմս, վիզայի ու ծնողներից մեկի կեցության ծախսերը, ընտանիքն ու Սոֆիային մեծ ակնկալիքով Իտալիա ճանապարհող քաղաքացիներն են հոգում։ Առաջինը եղել է Վիլհելմ Շտայնիցը, երկրորդը Էմանուել Լասկերը, երրորդը Խոսե Ռաուլ Կապաբլանկա, 4-րդը Ալեքսանդր Ալյոխինը։ Պարապմունքներից ազատ ժամերին Սոֆիան աշխարհի չեմպիոնների կենսագրություններն ու իր սիրելի պարտյաներն է հավաքում բլոկնոտում։ Աղջնակի առօրյայում շախմատից հեռու միայն Բաքի կատուն է։ Նրա հետ Սոֆիան ամենօրյա շփման մեջ է, առանց մատ հայտարարելու վճռականության։ Ազատության լրատվական կենտրոնն այսօր նախատեսել էր այսքանը։ Շարունակեք հետևել մեր աշխատանքին, այցելելով մեր կայք ու բաժանորդագրվելով սոցցանցերի, YouTube-ի ու Telegram-ի մեր էջերին։ Ցտեսություն։